Ոչ մի հիմնավորում չկա շինծ ու գործ, ոչ ռեալ բան չկա, ուրիշ։ Ոչ։ Կհարցնեք հիմնական իրավապահ մարմիններին, թող պատասխանեն որևէ մի բան, իմ հետ կախված չկա, որևէ մի խնդիր չկա, որևէ մի հարցով կառավարման հետ ես ոչ մի կապ չունեմ, կան կառավարիչներ, իսկ մնացածի հետ որևէ մեկը, եթե բանկը ասելու կարագա առերեսման, շատ շինծու, սարկած, գործա, դատարում կքնվի, դուք բոլորը դա կտեսնեք, ուրիշ։ Որն է լինելու ձեր հետագա անելիքը։ Ուրեմն դուք բարի պետք է լինեք, նայեք իմ ելույթը, ինչ որ ես այսօր ասել եմ, բոլորը իրական իմ տեսակետն է, այսօր ես դիվիդենդ հավաքելու խնդիր չունեմ, ով դիվիդենդ հավաքում, ով ազնային շահի մասին ամատացում, ուրեմն նա դավաճանա։ Հիմնական ինչ որ ներկայացել եմ, ասել եմ, իրական իմ ասածների տերն եմ, ուրիշ բան չունեմ ասելու։ Ներկայացրել են, այո, հիմա իրանց մեղադրանքը, վաղը կքննարկվի, կնայեք ինչ ա ներկայացված, հիմնավորում չկա, շինծու, սարկած գործ, վաղը դա կնայեք։ Հիմա մենք տում, միրոպե տղերջ, մի բարձրան գնում, շողոր ճան, գնացին, այդ բարձրան, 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 այդ բարձրան,